Բարև ձեզ ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք շրջակա միջավայրի նախարարության բնության հատուկ պահպանվող տարածքների եւ կենսաբազմազանության քաղաքականության վարչության պետ Ոսկեհատ Գրիգորյանին, ինչպես նաև հիդրոօթերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գայանե Շահնազարյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք խոսելու ենք Սևանի լճի ծաղկման խնդիրներից, մեր բանախոսներին կխնդրեմ ներկայացնել մանրամասներ, այնուհետև կշարունակենք հարցերով։ Տիկին Շահնազարյան, երևի ձեզնից սկսենք, խնդրեմ ներկայացնեք, թե ինչպիսի իրավիճակ ունենք այս փուլում, ծաղկման ինչպիսի միտումներ են նկատվում։ Շնորհակալություն հրավերի համար, ուրեմն հիդրոօթերոթաբանության եւ մոնիտորինգի կենտրոնի վերջի դիտարկումների համաձայն Սևանա լճում արդեն սկսվել է ծաղկման process-ները, բայց ոչ այն ինտենսիվությամբ, ինչ որ ակնկալվում էր։ Ծաղկման process-ները սովորաբար իրենց ինտենսիվությունը ունենում են հուլիս ամսվա երկրորդ տասնօրյակից սկսած եւ ավարտվում են օգոստոսի առաջին տասնօրյակում։ Ունենք կրկին նույն սնուցող նյութերի բարձր պարունակությունը, իսկ դա վկայում է, որ ծաղկման process-ներն ընթանալու են ինտենսիվության, սակայն կուզենայի նշել, որ 2018 թվականի ինտենսիվ ծաղկման համեմատությամբ այս տարի հաշվի առնելով, որ սնուցող նյութերի պարունակությունը արդեն ծաղկման սկսելու պահից չունեն այն շատ բարձր կոնցենտրացիաներ, ինչ որ ունեին 2018-ի ծաղկման process-ի սկզբին, այս տարի ենթադրվում է 18 թվականի համեմատությամբ կունենանք ավելի թույլ ինտենսիվությամբ ծաղկում, սակայն նախորդ տարվա 20 թվականի համեմատությամբ կլինի նույն ծաղկման ինտենսիվությունը։ Ընդհանուր առմամբ ծաղկման process-ների վրա էական ազդեցություն են ունենում սնուցող նյութերի քանակությունը լճում եւ ջերմաստիճանային պայմանները, ինչպես նաև ընդհանուր հիդրավլիկ վիճակը Սևանա լճում, դա այն է, որ ջրաշերտերի խառնման հետևանքով ինչպիսի process-ներ են տեղի ունենում Սևանա լճում։ Մենք գիտենք, որ Սևանա լճում հիպոլինիումի շերտի բացակայության պատճառով հատակամերձ շերտը եւս ինտենսիվորեն մասնակցում է լճում process-ներին, իսկ դա նշանակում է, որ հատակային շերտից եւս ֆոսֆորային միացությունները անցնում են լիճ եւ ինչի արդյունքում այդ եւ արտաքին եւ ներքին ֆոսֆորային միացությունների հոսքի պատճառով ունենում ենք ամեն տարի նույն process-ները եւ այդ տեսանկյունից այս տարի Սևանա լճի հատակամերձ շերտում կրկին թթվածնային կոնցենտրացիան ցածր է, լճի ջերմաստիճանը բարձր է հատակամերձ շերտում, որոնք նպաստում են այդ process-ների ինտենսիվ զարգացմանը։ Սևանա լճի մնացած բոլոր պարամետրերի մասով մենք որևէ կտրուկ փոփոխություններ չունենք, այսինքն լիճը այս 3 տարիների, վերջին 3 տարիների դինամիկան, փոփոխության դինամիկան կրկնում է։ Կուզենայի նշել, որ այս պահի դրությամբ Սևանա լճում ծաղկումային ինտենսիվությունը չունի, որոշակի հատվածներում են երևում ծաղկման օջախները, այդ կանաչ երևույթները եւ այդ process-ները դեռ ամուր ծավալով տարածված չեն Սևանա լճում։ Այսինքն, եթե նույնիսկ հուլիս ամսին ունենանք այդ ծաղկման բուռն հատվածը, կրկին տեղ ենք ունենալու, թե ականատես ենք լինելու ամբողջ։ Այդ հարցին պատասխանը միանշանակ չեմ կարող, որովհետև այդ process-ի վրա միաժամանակ մի քանի գործոն են ազդում, նաև ջերմաստիճանը եւ քամիների առկայությունը, որովհետև եթե իրար հաջորդող օրերին ջերմաստիճանի ֆոնը շատ բարձր է լինում, դա նպաստում է, որ ծաղկման process-ը ավելի ինտենսիվորեն արտահայտվի եւ եթե քամին ու ջերմաստիճան քամի է լինում որոշակի արագությամբ, ինչը բերում է ջրաշերտերի խառնման, մենք այդպիսի ինտենսիվությամբ ծածկում ամբողջ ծավալով տեղի չի ունենա եւ այս պահի դրությամբ այդպիսի կանխատեսումներ հնարավոր չի անել եւ արված էլ չի, որպեսզի կարողանամ այդ հարցին միանշանակ պատասխանել։ Բնակնիմական պայմաններից ելնելով արդեն Երևա 5-օրյա քանի որ մեր կենտրոնը 5-օրյա կանխատեսում է իրականացնում, այդ 5-օրյա կանխատեսման ժամանակահատվածի համար նոր հնարավոր կլինի ասել ինչպիսին կլինի լճի վիճակի զարգացումները։ Շնորհակալ եմ շատ։ Տիկին Գրիգորյան, խոսքը ձեզ փոխանցենք, ինչ աշխատանքներ են տարվում Սևանի մաքրման եւ նման ծաղկման process-ները հետագայում կանխելու համար, իհարկե մասնագետները սովորաբար նշում են, որ առաջիկա տարիներին էլ ենք դեռ այս խնդրին ականատես լինելու, իրավիճակը մեղմելու համար ինչ է արվում։ Ընթացող ծրագրերից առանձնապես կարևոր ուզում եմ նշել
Եվրոմիության եւ Գերմանիայի Դաշնային Հանրապետության տնտեսական համագործակցության ու զարգացման նախարարության կողմից համատեղ ֆինանսավորվող Սևանա լճի շրջակա միջավայրի պահպանություն EU for Sevan ծրագիրը 5 միլիոն եվրո դրամաշնորհային ծրագիր է սա, տևողությունը 48 ամիս է, պաշտոնական մեկնարկվել է 2021 թվականի մարտի 15-ից, ավարտը նախատեսվում է 24 թվականի օգոստոս ամսին։ Այս ծրագիրը 5 արդյունքներ է փորձում լուծել, հասնել 5 արդյունքների Սևանա լճի էկոհամակարգի համար։ Առաջին արդյունքը դա Սևանա լճի եւ նրա ջրհավաք ավազանի մշտադիտարկման մոնիտորինգի համակարգի եւ կարողությունների բարելավումն է։ Այս կոմպոնենտի շրջանակներում նախատեսվում է հզորացնել մոնիտորինգի համակարգը, հզորացնել նաև սարքավորումների կարողությունների իմաստով, հետագայում ավելի համապարփակ եւ լիարժեք տվյալներ Սևանա լճի էկոհամակարգի վիճակի վերաբերյալ ստանալու նպատակով։ Ընթանում են ներկա փուլում հայեցակարգի մշակման աշխատանքներ հասկանալու համար, թե կոնկրետ ինչ սարքավորումների եւ ինչ տեխնիկական լուծումների եւ կարողությունների գնահատումը ինչպես պետք է իրականացվի։ Երկրորդ արդյունքը դա Սևանի էկոհամակարգի ջրխնահողօգտագործման եւ հողի մշակման գործողությունների խթանումն է եւ բարելավումը, գլխավոր նպատակը հարակից շրջակա համայնքների հողօգտագործողների մոտ առավել էկոլոգիապես անվտանգ եւ օրգանական գյուղատնտեսության պիլոտային ծրագրերի իրականացումն է, լավագույն փորձի փոխանակումը եւ ներդրումը, որի արդյունքում օրգանական պարտանյութերի կիրառմամբ, ջրխնայող տեխնոլոգիաների կիրառմամբ հնարավորինս էկոհամակարգի վրա ազդեցությունը մարտածին հարակից համայնքներից նվազ կլինի։ Այս ուղղությամբ եւս արդեն իսկ ընթանում են պիլոտային ծրագրեր եւ մի շարք համայնքներում ներդրված են ջերմոցային տնտեսություններ, բույսերի մշակման որոշակի մեթոդոլոգիաներ են կիրառվում եւ այլն։ Երրորդ կոմպոնենտը, երրորդ արդյունքը, դա թերևս համարում եմ ամենակարևորը, դա Սևանա լիճ հոսող կոյուղու կեղտաջրերի եւ ինչպես նաեւ կեղտաջրերի մաքրման բնական լուծումների կարողությունների զարգացման ուղղությամբ արդյունքն է։ Սրա շրջանակներում կատարվելու է հետևյալ աշխատանքները, մինչև տարեվերջ, հուլիս ամսից մինչև տարեվերջ արդեն իսկ ընտրված փորձագիտական թիմը իր աշխատանքային խմբով իրականացնելու է ուսումնասիրություններ ամբողջ դաշտի, կոյուղաջրերի հոսքի եւ ծածկույթի մասով եւ առաջարկելու են այդ ուսումնասիրությունների արդյունքում կոնկրետ արդեն այն տարբերակները, որոնք նպաստավոր են եւ ճիշտ են կիրառել Սևանա լճի ավազանի կոյուղաջրերի մաքրման տեսանկյունից, այսինքն ինչպիսի կայաններ պետք է լինեն եւ կոնկրետ որ կայաններն են առավել օպտիմալ այս դեպքում Սևանա լճի ավազանի հարակից համայնքներում կիրառելու։ Նպատակ ունի նաեւ մեկ պիլոտային համայնքում քննարկվում է, թեպետ քննարկվում է 3, բայց այս պայմանությամբ ֆիքսված է մեկ պիլոտային կայանի տեղադրման, մեկ համայնքում կայանի տեղադրման հարցը։ Այս հետազոտությունները նաև մեզ կօգնեն հետագայում ներդրումների տեսանկյունից կամ թեկուզ այլ կազմակերպությունների կողմից կոյուղաջրերի մաքրման կայանների համար արդեն հիմնարար արդյունքներ կլինեն հասկանալու համար, թե կոնկրետ ինչ կայան կարող է լիարժեքորեն եւ արդյունավետ ծառայել Սևանա լճի այս խնդրի լուծման համար։ Չորրորդ արդյունքը արդեն հասարակության իրազեկման բարձրացումն է եւ Սևանա լճի հիմնախնդիրների շահագրգիռ կողմերին համայնքների շահագրգիռ կողմերին տեղեկատվության հասանելիության եւ այս հասանելիության լուծումն է դրված այս բաղադրիչի շրջանակներում հուլիս ամսից մեկնարկելու են տեսահոլովակներ, այսպես ճանաչողական քարոզարշավներ եւ ամենակարևորներից մեկը նշեմ նաեւ, որ իրականացվելու է COVID-19-ի սոցիալական հետևանքներին նվազեցմանը միտված արդեն իսկ մեկնարկել է այս պահին եւ իրականացվում է աշխատանքներ կոնկրետ գետերի ափամերձ տարածքների եւ հուների մաքրման աշխատանքները կոշտ կենցաղային թափոններից ինչպես նաեւ գետարի ափամերձ տարածքներում
ծառատնկման աշխատանքների ապապաշտպան շերտ ստեղծելու նպատակով։ Այս աշխատանքներին ներգրաված են լինելու շուրջ 1000 մարդ, որոնք իրենց կողմից կատարված աշխատանքների արդյունքում ստանալու են սոցիալական աջակցություն, դրամական աջակցություն եւ նաեւ ձևավորվելու է, այսպես ասած, տարածքների մաքրության եւ պահպանության տեղական ինքնագիտակցության բարձր մակարդակ, առհասարակ միտված են նաեւ երկրորդ կոմպոնենտի բնապահպանական իրազեկման մակարդակի բարձրացման այս աշխատանքները։ Ընտրված գետերն են Կարճախբյուրը, Արգիճին, Մասրիկը, Գավառագետը։ 5-րդ կոմպոնենտը ծրագրի միտված է Սևան լճի էկոհամակարգի կառավարման բարելավմանը։ Այս հիմքում դրված է արդեն խորքային ուսումնասիրությունների անհրաժեշտությունը առ այն, որ Սևան ազգային պարկի արդեն ժամկետը ավարտված կառավարման պլանի, նոր կառավարման պլանի մշակման անհրաժեշտությունն է այստեղ դրված, որի հիմքում մենք նախատեսում ենք իրականացնել հորիզոնական նիշերի ճշգրտում, ափամերձ համայնքների հետ սահմանների ճշգրտման աշխատանքներ, ինչպես նաև Սևանալճի օրենսդրության վերանայումն է նախատեսված այս կոմպոնենտի շրջանակներում, քանի որ երկար տարիներ է այդ օրենսդրությունը արդեն ներկա փուլում վերանայման կարիք ունի եւ ինչպես նաև համալիր ծրագիրները գնահատման եւ արժևորելու անհրաժեշտություն ունեն։ Կարևորում եմ այս մասում հետևյալ ենթաբաղադրիչը, այս բաղադրիչի շրջանակներում, որը միտված է Սևան ազգային պարկի կարողությունների զարգացմանը եւ քննարկվել է այսպես տեխնիկատնտեսական հագեցվածության տեսանկյունից ազգային պարկի ձեռք բերել խոշոր տեխնիկա ազգային պարկի կողմից հետագայում պլանավորվող եւ հեռանկարային ծրագրերի իրականացման մասով, մասնավորապես շենքշինությունների քանդման, անտառտնկարկների մաքրման եւ այս ուղղությամբ այլ աշխատանքներ իրականացնելու համար։ Ուզում եմ նշել նաև քննարկման փուլում գտնվող այլ դրամաշնորհային ծրագրերի մասով, որ այս պահին գլոբալ էկոլոգիական հիմնադրամի հետ, ինչպես նաև Ասիական զարգացման բանկի հետ քննարկվում են եւս ծրագրեր, որոնք միտված են Սևանալճի էկոհամակարգի բարելավմանը։ Բացի EU for Sevan ծրագրից մշակվել է Սևանի ջրավազանային կառավարման պլանը, որի գլխավոր նպատակը ջրօգտագործման հավասարակշռումն է տնտեսական եւ բնապահպանական իմաստով։ Այս պահի դրությամբ փաստաթուղթը գտնվում է բնապահպանական փորձաքննության փուլում, որից հետո դրվել է նաեւ հանրային լսման, որից հետո արդեն ըստ սահմանված կարգի կգնա հաստատման։ Ցանկանամ նշել շենքշինությունների ապամոնտաժման հետ կապված 1901.5 մետր նիշից ներքև գույքագրվել է թվով 1650 քանդման ենթակա շենքշինություններ, սակայն ծավալները եւ բարդությունը եւ ֆինանսական առումով խնդիրները հաշվի առնելով 19 թվականին ապամոնտաժվել է թվով 8 ապօրինի շենքշինություններ, իսկ 21 թվականի ընթացքում 150 պլանավորածից այս պահի դրությամբ 30 տասնյակ միավոր կառույցներ արդեն իսկ ապամոնտաժվել են։ Այստեղ մենք բախվում ենք ֆինանսական խնդրի հետ եւ ինչպես նաեւ իրավակարգավորումների դաշտում ունենք բազմաթիվ այլ հարցեր։ Յուրաքանչյուր դեպք, յուրաքանչյուր շինության հետ կապված հարցը քննարկվում է իր առանձնահատկություններով պայմանավորված, տրվում է դրա իրավական գնահատականը եւ ըստ այդմ կամ քանդվում է ազգային պարկի կողմից կամ համապատասխան ծանուցումներով հենց սեփականատերերի կողմից, հակառակ դեպքում նաև դատական կարգով լուծումներ են նախատեսվում այս մասով։ Անտառմաքրման հետ կապված դատական լուծումների հետ կապված շատ են դեպքերը։ Թվային տվյալ մենք քիչ կդժվարանամ այս մասով ասել, բայց ընթացակարգային ամբողջ դաշտը գույքագրված է, բոլոր խնդիրները վերհանված են եւ այդ խնդիրներն իրենց ինչպես նշեցի, իրենց առանձնահատուկ մոտեցման սեկտորում իրենց լուծումները ըստ ընթացակարգի տրված է եւ որևէ մեկը մի կողմ դրված չէ։ Այս պահի դրությամբ բոլորը ընթացիկ են եւ աշխատանքներ գնում են այս մասով։
Ափամերձ տնկարկների մաքրման հետ կապված, ինչպես գիտեք, դեռևս 19-21 թվականների համար նախատեսված էր 750 հեկտար 1901 նիշից ներքև գտնվող տարածքների մաքրման աշխատանքներ, որի շրջանակներում Հարությունյան շին ՍՊ-ի հետ կնքվել էր պայմանագիր եւ 19 թվականին մաքրվել էր 66.5 հեկտարից 98 հեկտար տարածք, 20 թվականին նախատեսված էր մաքրել 271 հեկտար տարածք, սակայն փաստացի աշխատանքների ընդունված աշխատանքների ծավալով նախարարությունը ընդունել է կազմակերպության կողմից 45 հեկտարը, մնացած մաքրման հետ կապված առկա են եղել փաստաթղթերում եւ իրականացված աշխատանքներում թերություններ եւ անճշտություններ, որոնց լուծման համար համապատասխան ընթացք է սահմանվել, պայմանագիրը միակողմանիորեն լուծվել է կազմակերպության հետ եւ դադարեցվել են աշխատանքները։ Հաշվի առնելով շենքշինությունների ապամոնտաժման գործընթացում ունեցող մեր բարդությունները, ինչպես նաև ապամերձ տնկարկների մաքրման գործընթացում վերջին տարիների ընթացքում վերլուծությունները, արդյունավետության գնահատականը, կայացվել է որոշում առ այն, որ հաջորդ 22 թվականին նախատեսվող գումարի շրջանակներում 208 միլիոն դրամի շրջանակներում պետք է Սևան ազգային պարկի այդ վերաբաշխումը կատարվել եւ այդ գումարի մի մասը, գլխավոր մասը ուղղված է Սևան ազգային պարկի տեխնիկական կարողությունների վերազինմանը, այսինքն նպատակ ունենք այս աշխատանքները իրականացնել Սևան ազգային պարկի միջոցով իր սեփական տեխնիկական միջոցներով, որոնք ձեռք կբերվեն այս ծրագրի այս գումարային բաշխման շրջանակներում։ Ինչպես նաև այս ընթացքում նաև համագործակցության ԵՄ-ի հետ համագործակցության շրջանակներում 5-րդ կոմպոնենտի, ինչպես ասացի, այստեղ եւս մեկ տեխնիկական միավորի ձեռքբերում էր նախատեսված EU4 Sevan ծրագրի շրջանակներում, որը նույնպես միտված է հենց այս մեր հեռահար քաղաքականությանը համալրելու եւ օժանդակելուն։ Իսկ ներողություն, մինչ այդ, քանի որ աստիկ աշխատանքները դադարեցված են, մինչև ազգային պարկի կարողությունների հզորացում է, որպեսզի ազգային պարկը ինքը այդ գործընթացներն անի, այս միջանկյալ փուլում ինչ-որ աշխատանքներ նախատեսվում են։ Անտառտնկարկների մաքրման տեսանկյունից աշխատանքները կասեցված են, դադարեցված են, շենքշինությունների ապամոնտաժում իրականացվում է, սակայն անտառտնկարկների մաքրման աշխատանքները, եթե մենք նախատեսել ենք, որ վերաբաշխումը 21 թվականի բյուջեի վերաբաշխման անմիջապես որոշումից հետո արդեն իսկ տեխնիկական բնութագրերը կազմված են եւ մենք հստակ գիտենք, թե ինչ տեխնիկա է անհրաժեշտ, անմիջապես ձեռքբերումը կլինի եւ նպատակ ունենք մինչեւ տարեվերջ արդեն ձեռքբերված տեխնիկայով հնարավորինս Սևան ազգային պարկը իրականացնի անտառմաքրման աշխատանքները իր։ Կդժվարանամ այս պահին ասել, թե դա ինչ ծավալներ կունենա, քանի որ դեռևս տեխնիկայի ձեռքբերման փուլը ավարտված չէ։ Եվ մի ճշտում, օրինակ ծրագրերը, որ թվարկում եք, ծրագրերի մի մասով գործնականում արդեն աշխատանքներ արվում են, մի մասով դադարեցվել են, դեռ կշարունակվեն, մի մասը դեռ քննարկումների մեջ է, մի մասը դեռ վերլուծությունների փուլում է։ Գործնականում երբ ենք ակնկալում, որ այս նշված ձեր ծրագրերով իրականացված աշխատանքների արդյունքում մենք Սևանի էկոհամակարգի բարելավման, լճի ծաղկման հետ կապված լուծումներ կտեսնենք։ Քանի որ հիմնախնդիրները շատ հին են եւ շատ խորքային են, հետեւաբար այդ հիմնախնդիրների կարգավորման ուղղությամբ տարվող աշխատանքները չեն կարող անմիջական արդյունք գրանցել, մանավանդ երբ որ մենք խնդիր ունենք էկոհամակարգի վիճակի վատթարացմանը, իսկ էկոհամակարգը միջև կարողանա վերականգնել, դա ցավոք սրտի տարիների կտրվածք է ենթադրում։ Սակայն այն աշխատանքները, որ այս փուլում արվում են հենց կոնկրետ այն գլխավոր կոմպոնենտների մեղմացման ուղղությամբ, որոնք նպաստում են էկոհամակարգի վատթարացմանը։ Կարծում եմ քայլ առ քայլ մենք կունենանք պատկերը, բայց այսպես ակնհայտ եւ շատ շուտ ապագայում տեսնել աշխատանքների արդյունքը քիչ ճիշտ չի լինի ասել այն առումով, որ հիմնախնդիրները շատ վաղուց են գալիս եւ տասնամյակների կտրվածքով են ու շատ ծավալուն ու բարդ են։ Տիկին Շահնազարյան, այն աննշան դրական տեղաշարժը, որի մասին
խոսեցիք դա բնականon process-ի արդյունք է, թե ամեն դեպքում այս արած աշխատանքները ինչ որ առումով իրենց ազդեցություն թողնում են։ Ինչպես եւ Տիկին Գրիգորյանը նշեց իր ելույթի մեջ, էկոհամակարգը անմիջապես արձագանքի կոնկրետ բոլոր միջոցառումներին հնարավոր չի, որովհետեւ ցանկացած համակարգ, էկոհամակարգ ունի իր պահման ժամանակը խնդիրներին արձագանքելու եւ այդ process-ները մենք դրանց արդյունքները շատ ավելի հետո ենք տեսնելու։ Կոնկրետ ես Սևանա լճի օրինակի հետ կապված շատ եմ խորհրդակցել գերմանացի գոլեգաների հետ, էքսպերտների հետ եւ իրենք իրենց լճերի օրինակով մեզ ցույց են տվել, որ նույնիսկ լավագույն ինտենսիվ աշխատանքների դեպքում լճերի մեզոտրոֆիկ վիճակից օլիգոտրոֆիկ վիճակի կրկին անցումը տևել է տասնամյակներ, 2-3 տասնամյակ, մինչեւ որ լճի վիճակը դարձել է ամբողջական օլիգոտրոֆիկ։ Միգուցե ծաղկման process-ների ինտենսիվության նվազեցում կամ ժամանակահատվածի նվազեցում կարող ենք դիտել ավելի վաղ, բայց ընդհանուր առմամբ այն նպատակը, որ շրջակա միջավայրի նախարարությունը իր առջև դրել է ունենալու համար օլիգոտրոֆիկ ամբողջությամբ հավասարակշռված էկոհամակարգով Սևանա լիճ, այդ նպատակին հասնելու համար դեռ շատ աշխատանքներ եւ ջանքեր պետք է բոլորիս միջոցով կատարվի, որպեսզի տեսնենք այդ արդյունքը։ Իսկ մեր կողմից դիտված ֆոսֆորի կոնցենտրացիա եւ ընդհանուր առմամբ սնուցող նյութերի թեկուզ եւ փոքր փոփոխությունը կարող են եւ նաեւ կապել այս միջոցառումների հետ, որովհետեւ կատարված այդ ափամերձ աշխատանքների, մաքրման աշխատանքները, դրանք այն ազդող, ամիջական ազդող լճի վրա հենց էկոհամակարգի վրա ազդող գործոններն են եղել եւ դրա համար են այդ գործոնները առաջնահերթ համարվել եւ այդ առաջնահերթությունով դրված նախարարության կողմից քայլեր ձեռնարկվել, որ հենց այդ խնդիրները առաջին հերթին լուծվեն, բայց որpիսի ես կարողանամ ավելի լիարժեք այդ հարցին արձագանքել, գոնե 2 տարի պետք է այդ հետազոտությունների արդյունքները կրկնվեն, որպեսզի կարողանանք հստակ ասել, որ դա պայմանավորված էր, արդեն միտում է դեպի նվազման։ Շատ լավ, եթե ունեք ձեռքի տակ ձեր ունեցած վերջին տվյալներում Սևանում ջրի մակարդակը հագեցվածություն ինչպիսին է, ինչ միտումներ կան։ 2021 թվականի հունիսի 30-ի դրությամբ Սևանա լճի մակարդակը կազմել է 1900.8 մետր, որը նախորդ տարվա նույն օրվա համեմատությամբ ցածր է 4 սանտիմետրով։ 2021 թվականի հունվարի 1-ից մինչև հունիսի 30 ընկած ժամանակահատվածում Սևանա լճի մակարդակի փոփոխությունը կազմել է 28 սանտիմետր։ Հունվարի 1-ից մինչև հունիսի 8-ը բարձրացել է 39 սանտիմետրով, իսկ հունիսի 8-ից մինչև հունիսի 30 ընկած ժամանակահատվածում լճի ջրի առավելագույն մակարդակը կազմել է 1900.91 մետր, որը դիտվել է հունիսի 4-ից 8-ը։ Համեմատության համար ասեմ, որ 2020 թվականին լճի ջրի առավելագույն մակարդակը կազմել է 1900.84 մետր եւ դիտվել է հունիսի 21-ից հուլիսի 1-ը եւ այս տարբերությամբ պայմանավորված այս տարի այդ ավելի բարձր մակարդակը դիտվել է հունիսի առաջին տասնօրյակին։ Սևանա լճի ավազանում հունիս ամսին դիտված հիդրոօթերոթաբանական պայմանները անբարենպաստ են եղել լճի ջրային ռեժիմի համար։ Օդի միջին ամսական ջերմաստիճանը հունիսի առաջին եւ երկրորդ տասնօրյակներում նորմայից բարձր է եղել 2-ից 5 աստիճանով, երրորդ տասնօրյակում նորմայից բարձր է եղել 6-ից 7 աստիճանով, որով պայմանավորված լճից գոլորշիացումը բավական բարձր է եղել։ Նաեւ հավելեմ, որ այս տարի այս օդի միջին ջերմաստիճանի բարձր լինելու պատճառով նաեւ որ Սևանա լիճ թափող գետերում հոսքերը նորմայից եղել են ցածր, ինչը եւս նպաստել է Սևանա լճի մակարդակի նվազեցմանը եւ հավելեմ նաեւ որ հունիսին այս տարի ռոռոկման նպատակով ջրառը կատարվել է մայիսի 25-ին, նախորդ տարվա համեմատությամբ ավելի վաղ ենք սկսել պայմանավորված Սևանա այդ օդի ջերմաստիճանի բարձրացմամբ եւ այս երեք գործոնները միաժամանակ նպաստել են, որպեսզի Սևանա լճի մակարդակում ունենանք արդեն հունիսի երկրորդ տասնօրյակից սկսած անկում եւ ոչ թե աճ։ Շնորհակալություն։ Տիկին Գրիգորյան, մի հարց էլ Սևանի էկոհամակարգի համար կարևոր է նաեւ ձկան պաշարների համալրումը, այդ ուղղությամբ մենք ինչ աշխատանքներ ենք իրականացնում այս տարի։ Մինչ ձկան պաշարները ես նաև կցանկանայի մի պահ անդրադառնալ նաև աղբահանության եւ աղբի տեղափոխման խնդրին, այս հարցը եւս փորձվում է կանոնակարգվել
եւ նախատեսում է կառուցվել ԵՄ չափորոշիչներին եւ ստանդարտներին համապատասխան սանիտարական աղբավայր իր բոլոր ենթակառուցվածքներով, ընդ որում Գեղարքունիքի մարզի Մարտունի եւ Կոտայքի մարզի Ակույն համայնքներում կկառուցվեն աղբի փոխաբեռնման կայաններ, որից հետո դրանք ընդհանուր կտեղափոխվեն համապատասխան աղբավայր։ Սա եւս կարեւոր է այն առումով, որտեղ Սևանա լճի ավազանի գետերը հիմնականում աղտոտված են կոշտկենցաղային աղբով եւ վերջին մաքրման աշխատանքները, որ արվել էր EU4 Սևան ծրագրի շրջանակներում, շուրջ 35 տոննա աղբեր դուրս բերվել գետերի հուներից եւ հարակից Սևանա լճի ափամերձ գոտուց։ Ձկան պաշարների առումով նախ առաջին հերթին մենք ինչպես բազմիցս ներկայացվել է նախարարության կողմից 20 թվականից սկսվել է կանոնակարգումը ՍԻԳ-ի արդյունագործական որսի մասով։ Այս 20 թվականի արդյունքները հետևյալն են, որ թվով 255 պայմանագիր էր կնքվել, որի արդյունքում փաստացի որսվել է 204 տոննա ձուկ եւ այս ծրագրի գլխավոր նպատակը անօրինության դաշտում գործող ձկնորսին օրինական դաշտ բերելը եւ կանոնակարգել ու կանոններ սահմանելն էր, որպեսզի չունենայինք բաց դաշտում։ 2021 թվականին մեկնարկել է սույն որսի արդյունագործական որսի երկրորդ փուլը եւ Գիտությունների ազգային ակադեմիայի հաշվարկների հիման վրա տրամադրվել են արդյունագործական նպատակներով օգտագործման 250 տոննա չափականակ, որի շրջանակներում այս տարի կնքվել է 303 պայմանագիր եւ ընդհանում են արդեն այս պահին արդյունագործական որսը մինչև սեպտեմբերի 1։ Արդյունագործական որսի եւ առսարակ որսի նկատմամբ ձկնորսության նկատմամբ հսկողության մեխանիզմները խստացնելու եւ ավելի հետեւողական լինելու մասնավորապես մանրաձկան որսը բացառելու նպատակով Սևան ազգային պարկում ստեղծվել է բաժին պահպանության բաժին, որը ներկայումս կոչվում է արագ արձագանքման բաժին, ունի թվով 32 աշխատող եւ 4 հերթափոխով ութական տեսուչով աշխատելով ապահովում են 24-ժամյա հսկողություն։ Արձանագրվում է ամեն ինչ, ինչը որ հայտնաբերվում է արագ արձագանքման խմբի կողմից։ Սա որսի կանոնակարգումների մասով։ Ձկան պաշարի համալրման մասով 2020 թվականին Սևանա լիճ բաց է թողնվել 625,000 Սևանի իշխանի մանրաձուկ, 2021 թվականին 17,000 մանրաձուկ։ Այս ուղղությամբ աշխատանքներ են տարվում նաև Ղրղստանի Հանրապետության հետ, համագործակցություններ ընթանում առայն, որ այնտեղ գտնվող Իսիկուլում գտնվող մեր Սևանի իշխանի Գեղարքունիքի ձկնատեսակի ձկնկիթ ներմուծելու եւ Հայաստանում գտնվող գենետիկ ֆոնդը թարմացնելու հնարավորությունն է քննարկվում, համագործակցությունը արդեն բուն ընթացքի մեջ է, քննարկվում է այս պահի դրությամբ այդ ձկնկիթի ինկուբացիայի եւ մնացած այլ հարցերը։ Ընդգրկված են Ղազախստանի Գիտությունների ազգային ակադեմիան եւ Հայաստանի կողմից այս գործընթացներում մասնակցում է Սևանի իշխանի հիմնադրամը։ Կցանկանամ ասել կարևոր մյուս գործոնը, որը էկոհամակարգի առողջացման համար շատ մեծ ձկնատեսակ Սևանի կողակը, շատ մեծ նշանակություն ունեցող սանիտարական տեսակի վերականգնման ծրագրի շրջանակներում մշակվել է ծրագիր եւ Սևանի ավազանից հավաքվել է Սևանի իշխանի տարբեր տարիքային խմբի առանձնյակներ, որոնք տեղափոխվել են լճակային բնական պայմաններ, հետ նախատեսում է արդեն դրանց բնական վերարտադրության ընթացքը հետևելու եւ արդեն դինամիկայի հիման վրա ծրագրի ընդլայնման եւ մեծացման ուղղությամբ աշխատանքներ տանելու մասով։ Կարևոր է նաեւ նշել, որ արդեն իսկ մշակվել են եւ այս պահի դրությամբ կառավարության քննարկման կներկայացվի Սևանա լճի, ինչպես նաեւ Գավառագետի ջրի որակի էկոլոգիական նորմերը, դրանք շատ կարևոր են այն իմաստով, որ կեղտաջրերի մաքրման կայանների եւ հետագայում այդ ջրի որակի ստուգման համար կարևորագույն ցուցանիշներ են, որոնք պետք է ամրագրվեն եւ սահմանվեն։
Շնորհակալություն Տիկին Գրիգորյան, դուք կարևոր բաղադրիչ համարեցիք նաև տեղի բնակիչների հետ աշխատանքը, իրազեկումը, խնդիրների համատեղ քննարկումը, բնակիչների շրջանում ինչպիսի վարքագծի կամ ինչպիսի խնդիրների եք ականատեսնում, որ իրազեկման աշխատանքների արդյունքում գտնում եք, որ դրանք չեն լինում։ Կոնկրետ, այսպես ասեմ, դրվագային այս տարվա առաջին կիսամյակում իրականացված աշխատանքների այդ մասով աղբահանի սոցիալապես խնդիրների լուծման այդ բաղադրիչի շրջանակներում իրականացված աշխատանքներում ընդգրկվել են հենց այն համայնքի բնակիչները, ովքեր որ հանդիսանում են աղտոտողները այդ տարածքների, իրենց ներուժով իրականացվել է մաքրումը եւ արդեն իսկ արձանագրվում է այն որ վարքագծի փոփոխություն արկա էր հենց այդ հանդիպման ժամանակ եւ շատ կարեւորում եմ այն որ հիմնականում երիտասարդ տարիքային խմբի ներկայացուցիչներ էին 15-ից մինչև 20-25 տարեկան շրջանակի եւ իրենց մոտ կարեւոր է այդ վարքագծի ձևավորումը, քանի որ իրենք հետագա նաեւ օգտագործողն ու շահագործողն են այդ տարածքների, հետեւաբար նաեւ հետագա անմիջական պատասխանատուն Սևանալիչի էկոհամակարգի աղտոտման եւ պահպանության եւ ճիշտ օգտագործման խնդիրների մասով։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ։ Տիկին Շահնազարյան, ըստ էության անդրադարձակ, բայց եթե հավելելու բան ունեք, Սևանալիչ թափվող գետերը եւս սակավաջուր են դարձել, արդյոք կան ստույգ տվյալներ, թե որքան ջուր է թափվում Սևան, հաշվի առնելով հեկերի գործունեությունն ու կլիմայական փոփոխությունը։ Իհարկե նշեցի, բայց հավելեմ իմ խոսքին, որ Սևանալիչ թափվող գետերի հիդրոլոգիական մոնիտորինգ իրականացվում է հիդրոթերապևտաբանության եւ մոնիտորինգի կենտրոնում, այդ տվյալները ստույգ կան եւ այդ տվյալները ամսական պարբերական ամենօրյա կտրվածքով ամփոփվում եւ հրապարակվում են մեր կայքում եւ ցանկացողները կարող են անընդհատ այդ տեղեկատվությանը տեղեկանալ, ինչպես նաեւ մենք պարբերաբար Facebook-յան էջում ենք, մեր Facebook-յան էջում ենք հրապարակում այդ տեղեկատվությունը եւ հասանելի է ամբողջական, թե ինչքան ջուր է թափվում, կոնկրետ այս բանին ամփոփված է մայիս ամսվա հաշվեկշիռը, թե Սևանալիչ թափվող գետերով ինչքան ջուր է թափվել, Արփասևան թունելով ինչքան է թափվել, ինչքան է եղել ջրառը, Հրազդան գետով ինչքան է ջուր բաց թողնվել եւ այդ տվյալները հասանելի են։ Իսկ բանի հետ կապված ընդհանուր առմամբ ավելացնեմ, որ օդերթաբանական պայմաններից ելնելով այս տարի դիտվել է նորմայից ցածր ջրի ելքեր բոլոր գետերում։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը մտահոգություն կա այն մասին, որ նոր իրողություններով պայմանավորված նաև Հայաստանի ջրային պաշարներն են վտանգված, այդ թվում Սևանը, մեծ է գետերի թունավորման վտանգը, արդյոք նախարարությունը տեսնում է նման ռիսկեր եւ ինչպես է տեսնում այդ ռիսկերի լուծումը։ Ընդհանուր առմամբ անկախ հանգամանքներից շրջակա միջավայրի նախարարությունը բոլոր ժամանակներում միշտ ջրերի որակի մոնիտորինգը եղել է կարևորագույն խնդիրներից մեկը եւ երկար տարիների ընթացքում այդ համակարգը աստիճանաբար զարգանում է, բարելավում է, ընդլայնվում է եւ իր կարողություններն է զարգացնում եւ այս վերջին իրողություններից ելնելով, սահմանային փոփոխություններից ելնելով նաեւ խստացրել ենք, մեծացրել ենք մեր ուշադրությունը նաև այն հատվածներով, որ միջ այդ չեն համարվել ճնշումային հատվածներ եւ այդ հատվածները համարվել են մեր համար ակունքային, մաքուր, զուլալ գետերի հատվածներ եւ այդ հատվածներում ներկայումս ավելի ինտենսիվ ենք իրականացնում մոնիտորինգը եւ ոչ միայն ինտենսիվությունն ենք ավելացրել, նոր դիտակետեր ենք ավելացրել եւ ավելացրել ենք նաև որոշվող պարամետրերի ցանկը, այդ ուղղությամբ շրջակա միջավայրի նախարարությունը նախաձեռնել է կարողությունների զարգացում, որպեսզի կարողանանք տեխնիկական կարողությունների զարգացում, որպեսզի կարողանանք դիմագրավել, բացահայտել բոլոր այն խնդիրները, որոնք հնարավոր է, որ ի հայտ գան այդ սահմանային իրավիճակի փոփոխությամբ։ Իսկ մինչ այժմ մեր հետազոտության արդյունքները ցույց են տալիս, որ բոլոր սահմանային կետերում ջրի որակի որևէ փոփոխություն, բացասական փոփոխություն պայմանավորված այդ սահմանային վիճակների փոփոխությանը չի դիտվել։
Շատ լավ, դուք ավելացնեք։ Ես հավելեմ, որ այդ սարքավորումների ձեռքբերման նպատակով նախարարությունը փոփոխություններ է կատարել իր վերաբաշխումներ է կատարել իր հատկացված բյուջեի շրջանակներում, կարևորելով այս խնդիրը եւ 38 միլիոն դրամի չափով նախատեսել է մոնիտորինգի համակարգի զինման սարքավորումների նպատակով սարքավորումների ձեռքբերմանը եւ այստեղ ինչպես կստուգվի նաև ջրի որակից զատ, նաև ռադիոակտիվ աղտոտվածության խնդիրը եւ հատուկ դոզաչափերի ձեռքբերմամբ հնարավոր կլինի համապարփակ մոնիտորինգ անել եւ օրական կտրվածքով անմիջապես արձագանքի դեպքում հնարավոր կլինի արագ արձագանքման քայլեր ձեռնարկել։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցերը սպառվեցին, դուք ավելացնելու բան ունեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն շատ, ձեր գործերին հաջողություն, ավարտենք։ Շնորհակալություն։